Տվյալներ են տարածվել, այս վերջերս մոտ 2-3 օրվա ընթացքում մոտ 48-ից ավել Մոսադի, որը Իսրայելի հատուկ ծառայությունն է, հիմնականում հետախուզությունը, գործակալներ են բացահայտվել։ Եվ գիտեք, այդ գործակալների քաղաքացիների մեծ մասը Հնդկաստանի քաղաքացիներ են։ Ի դեպ, մեզ երևի թե ինչ որ ձևով մտածելու, խորհելու տեղիք տալիս է, հա, որտեւ այդ հարվածները հասցվել են հիմնականում ահաբեկչական գործողությունների, ասենք ավտոմեքենաներ պայթեցնել, անօդաչու թռչող սարքեր, որ բեռնատար մեքենաների մեջ տեղակայված են եղել, այդ պահին աշխատացնել եւ այլն, հա, սա ընդունում ենք, որ Իսրայելի հատուկ ծառայությունը լավ է աշխատել, բայց սա մի էլեմենտ։ Երկրորդ էլեմենտը այդ նույն հատուկ ծառայությունը, բացի Իրանի վերնախավին ռազմական, քաղաքական, հոգևոր, գիտական հարվածելուց, ինքը խնդիր է դրել ոչնչացնել առավելագույն բալիստիկ հրթիռների կայանքներ, որից արձակվում են, հակաօդային պաշտպանության, հակահրթիռային պաշտպանության եւ ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներ։